որոշեցինք դիմենք Էկոյի, որովհետև Էկոյի ավելի շատ է հավանական, մի քանի բալիկի ծնունդը, ճիշտ է, հնարավոր է եւ մեկ ծնվեր, բայց ռիսկի գնացինք մեր բժշկուհու հետ եւ 3 էմբրիոն տեղավորեցինք ու տենց Աստծո հաջողությամբ 3-ն էլ դարձան բալիկ։ Երևանից է։ Այո։ Էլի կդիմեք, որ տենց շատ երեխաներ եք ուզում ունենեք, էլի կանեք Էկո։ 2 էմբրիոն դեռ ունենք, միգուցե մի 2-3 տարուց դրանց հետևից է գնանք։ Քան տարեկան է։ Ես 38 տարեկան եմ, 8 տարեկան։ Աղջիկս 6 տարեկան։ Շոկա։